Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես գտնվում եմ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տարածքում։ Քիչ առաջ առավոտյան զբոսանք ունեցանք Սրբազան հոր Միքայել Աջապահյանի հետ։ Այս պահին տեղեկացված է, որ առաջնորդարանում տեղի է ունենում ինչ որ գործողություններ, որի մասին տեղեկացված չի եղել։ Սրբազան հայրը անցավ իր պարտականությունների կատարմանը, քահանայական ժողով է, ինչպես տեսնում եք, Սուրբ Էջմիածնում, որի նախագահողը հանդիսանում է Սրբազան հայրը։ Իրավապահներից ինչ որ մարդ առավոտյան հարցրել է Սրբազան հորը, փորձում եմ գտնել ոստիկաններից ով է դա եղել։ Այս պահին շատ ավելի վաղ ժամանակահատվածում պլանավորված քահանայական ժողովը իրականանում է, մենք գտնվում ենք Մայր Աթոռի տարածքում։